Գերմանիայի խորհրդարանը Բունդեստագը ևս վերջերս միացավ միջազգային այն պետություններին, որոնք պաշտոնապես ընդունեցին եւ դատապարտեցին 2014-ին Իսլամական պետություն խմբավորման կողմից իրականացված Սինջարի եզդիների ցեղասպանությունը, կոչ անելով միջոցներ ձեռնարկել Իրաքում եզդիական փոքրամասնությանը օգնություն ցուցաբերելու համար։ Բունդեստագի падգամամորներն աջակցել են Գերմանիայի կառավարող ցախ կենտրոնամետ կոալիցիայի 3 խորհրդարանական խմբերի եւ խորհրդարանի պահպանողական անդամների առաջարկին, որն արժանացել է եզդի Եզդիների համայնքի ներկայացուցիչների հավանությանը։ Բունդեսթագը եզդիների համայնքի դեմ կատարված հանցագործությունները ճանաչում է որպես ցեղասպանություն, միավորված ազգերի կազմակերպության քննիչների իրավաբանական գնահատականներից հետո, նշվել է բանաձևում։ Մի շարք երկրների ներառյալ Ավստրալիայի, Բելգիայի, Նիդերլանդների, ԱՄՆ-ի և Լյուքսեմբուրգի համանման քայլերից հետո։ Բանաձևը դատապարտում է աննկարագրելի գազանությունները և տիրանների անարդարությունը, որոնք կատարել են Իսլամական պետության գրոհայինները, նպատակ ունենալով լիովին բնաջնջել եզդիական համայնքը, այսպես նշված է բանաձևում։ Բանաձևում կոչ է արվում նաև Գերմանիայի դատական համակարգին շարունակել քրեական գործերը Գերմանիայում կասկածվողների հանդեպ, իսկ կառավարությանը ավելացնել աջակցությունը Իրաքում հանցագործությունների ապացույցների հավաքման համար, մեծացնել ֆինանսավորման չափը եզդիների ավերված համայնքները վերականգնելու համար։ Կոչ է արվում նաև կատարել եզդիների դեմ հանցագործությունների փաստագրում, պատմական հաշվետվողականությունն ապահովելու և Բաղդադի վրա փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության առումով ճնշում գործադրելու համար։ Նշենք, որ օրենքի նախագիծը նախաձեռնվել է դեռևս 2 տարի առաջ գերմանաբնակ եզդի ակտիվիստ, եզդիների գործերի գրասենյակ հասարակական կազմակերպության ղեկավար Գոհդար Ալ-Քայիդի և նրա աջակիցների կողմից։ Ուզում եմ շնորհավորել բոլոր եզդիներին, սա պատմական օր է և պատմական որոշում է մեր ժողովրդի համար։ Այս պայքարն ու աշխատանքը մեր բոլոր քույրերի և եղբայրների, Շանգալի եզդիների ցեղասպանության մեր բոլոր նահատակների հիշատակի համար է և մեր պարտքն է նրանց առաջ։ Հույս ունեմ, որ այս գործունեությունը պիտի շարունակվի իօքուտ եզդիների, որպեսզի նրանց հիմնահարցը լուծում ստանա, որովհետև ճիշտ է, սա կարևոր քայլ էր, բայց սա բազմաթիվ քայլերից առաջինն է և կարևոր է, որ այս որոշումից հետո էլ շարունակվի ջանքերի գործադրումը հանուն Շանգալի եզդիների իրավունքներին։ Այո, մենք շուրջ 2 տարի է ինչ նախաձեռնել ենք այս պրոցեսը։ Անցած տարվա հուլիսին ստորագրահավաք և շարժում սկսեցինք Գերմանիայում Շանգալի եզդիների ցեղասպանության ճանաչման համար, բայց սա մենք միայնակ չենք արել, ավելի քան 57,000 ստորագրություն է հավաքվել, և դա նաև շնորհիվ մեր 100-ավոր եզդի երիտասարդ գործընկերների ջանքերի։ Այդ ստորագրահավաքը մեզ օգնեց, որպեսզի Գերմանիայի Բունդեսթագում այս հարցը դրվի քննարկման, և մեզ հաջողվեց այն ընդգրկել Բունդեսթագի մարդու իրավունքների հանձնաժողովի օրակարգում, որից հետո էլ միաձայն պատգամավորները ճանաչեցին եզդիների ցեղասպանությունը։ Սա հենց մեր միասնության արդյունքն էր։ Եզդիների ցեղասպանության միջազգային ճանաչման շարունակականության վրա կարող է կարևոր ազդեցություն ունենալ Բունդեսթագի որոշումը, այսպես են բնորոշում եզդիական համայնքի ներկայացուցիչները։ Դիտարկելով ցեղասպանությունների միջազգայնորեն դատապարտման և կանխարգելման փորձը, կարելի է ընդգծել, որ նման իրավական բանաձևերի ընդունումը փաստացի բավական լուրջ քայլ է։ Այլ հարց է, թե հետագայում ցեղասպանությունը վերապրած եզդիների հիմնախնդիրների լուծման և կարգավիճակի բարելավման համար այն ինչպիսի գործողություններ է ենթադրում, և որպեսզի այս և այլ գերտերությունների կողմից ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը չստանա սոսկ սիմվոլիկ թղթային իրավական բանաձևի տեսք, հարկ է, որ դրանց հետևի որոշակի իրավական մեխանիզմների գործարկում։ Գերմանիայի Բունդեսթագի կողմից ճանաչվեց եզդիների ցեղասպանությունը, Գերմանիան ավելացավ այն երկրների շարքին, որոնք ընդունել և ճանաչել են Սինջարում 2014 թվականին տեղի ունեցած դեպքերը եզդիների նկատմամբ որպես ցեղասպանություն, հա, իրականում դա մեծ հաշվով շատ սիմվոլիկ նշանակություն ունի և այս իմաստով իհարկե Գերմանիան իհարկե գերտերություն է, խոշոր պետություն է և ընդհանրապես ցեղասպանությունների ճանաչման համար իհարկե խոշոր պետությունների միջազգային իրավարաբերություններում կարևոր դերակատարություն ունեցող երկրների կողմից ինքնին այդ փաստի արձանագրումը շատ մեծ նշանակություն ունի, հա, եզդի համայնքի համար, բայց ինքնին թե Գերմանիայի կողմից և թե մինչ այդ այլ երկրների կողմից ընդունումն ու ճանաչումը նաև ՄԱԿ-ի մակարդակով է, հա, այդ դեպքերը արձանագրվել որպես ցեղասպանություն Միացյալ Նահանգների կողմից, մենք տեսնում ենք, որ իրականում կարևոր է, որ դրանց հետևի նաև որոշակի իրավական հետևանքներ, որոշակի մեխանիզմների գործարկում, որ միայն սիմվոլիկ փաստի արձանագրումը մենք չսահմանափակվենք, որ
դա որոշակի նաև բարելավող հետևանքներ ունենա հենց Շանգալի Եզդի համայնքի համար։ Եվ կարևորը, որ հենց այն եզդիական կառույցները, այն եզդի ակտիվիստները, որոնք թե Գերմանիայում եւ թե աշխարհի այլ երկրներում աշխատանքներ տանելու միջոցով հասնում են այս փաստի արձանագրմանը որպես հեղասպանության ճանաչում, նաև ձեռնամուխ լինեն դրանից փոխ նոր գործողությունների, որպեսզի տվյալ պետությունների եւ նաեւ միջազգային կազմակերպությունների կողմից անհրաժեշտ ջանքեր ու աշխատանքներ տարվեն նաեւ Շանգալի հիմնախնդրի լուծման վերջնական լուծման համար։ Հասարակ այսօր աշխարհում ինչ խոչընդոտներ կան իսլամական պետության կողմից Սինջարի եզդիների հանդեպ կատարված հանցագործությունները որպես ցեղասպանություն որակելու եւ ճանաչելու գործում։ Իհարկե, եզդիները որպես պետականություն ճանաչող ժողովուրդ բախվելով ցեղասպանությանը, ի տարբերություն պետականություն ունեցող ժողովուրդների արդեն անհավասար պայմաններ ունեն, այսինքն դժվարություններ ունեն հենց որպես պետություն ունեցող ժողովուրդ բարձրաձայնելու եւ միջազգային կառույցներում հասնելու այդ ոչրագործության ճանաչմանն ու դատապարտմանը։ Այստեղ արդեն կարևոր նշանակություն ու կարևոր դերակատարում ունենում բարեկամ պետությունները, բարեկամ երկրները եւ նաեւ միջազգային այն կազմակերպությունները, որոնք կոչված են աշխարհում խաղաղության պահպանման, խաղաղության հաստատման համար, առաջին հերթին ՄԱԿ-ը, Եվրոպական միությունը, տարածաշրջանային կազմակերպությունները, եւ այս իմաստով անգնահատելի է նաեւ եզդի ակտիվիստների, հասարակական քաղաքական գործիչների ջանքերը միջազգային արենայում պարբերաբար այս խնդրի մասին բարձրաձայնելու համար։ Խոչընդոտը թերևս կնշեմ, որ դա է, որ եզդի ժողովուրդը որպես պետականություն ունեցող ժողովուրդ անհամեմատ ավելի դժվար բարիերներ է պիտի ախտարի, որպեսզի հասնի այս ցեղասպանության ճանաչման, միջազգային ճանաչմանը։ Իհարկե բավականին դրական տեղաշարժ այս ուղությամբ եղել է, թե ՄԱԿ-ի կողմից, թե միջազգային տարբեր կազմակերպությունների ու խոշոր պետությունների կողմից արդեն իսկ ընդունվել ու ճանաչվել է եզիների նկատմամբ տեղինած ցեղասպանությունը։ Մյուս կարևոր խոչընդոտը երևի թե նաև այն է, որ սուբյեկտը, ով որ իրականացրել է ցեղասպանությունը, նորից ինչ-որ ճանաչում ստացած միջազգային իրավարարությունների սուբյեկտ չի, այսինքն ինքը պետություն չի, դա գործող ահաբեկչական խմբավորում է, որը ճանաչված է աշխարհում որպես ահաբեկչական խմբավորում։ Դժվարը նաև այդ իդենտիֆիկացիան է իրականացնել, թե որ պետությունն է ի վերջո պատասխանատու, հա, որովհետև ցեղասպանության հանցագործությունը իհարկե տեղի է ունեցել Իրաք պետության տարածքում, Շանգալի երկրամասում, որտեղ անվտանգության միջավայրի համար առավելապես պատասխանատու եղել է քրդական ինքնավարությունը, հա, բայց ամեն դեպքում իհարկե աշխարհի համար եւ միջազգային կազմակերպությունների համար բարդ է խոչընդոտը, հա, խոչընդոտը միջազգային ճանաչման համար նաեւ, որ չկա այն պատասխանատու իրավաքաղաքական միավորը, այն պետությունը, որ պիտի ստեղության պատասխանատվության կանչվի։ Բունդեսթագի կողմից եզդիների ցեղասպանության օրենքի նախագծի ընդունումը շատ կարևոր է նաև այնքանով, որ Գերմանիայում է բնակվում աշխարհում երկրորդ ամենամեծ եզդիական համայնքը։ Հետևաբար սա ևս կարող է ենթադրել, որ առաջատար պետության կողմից բանաձևի ընդունումը մինչ այսօր շարունակվող ցեղասպանության կանխարգելման եւ հետևանքների վերացման գործում կարող է օգնել Իրաքի կենտրոնական կառավարության եւ Քուրդիստանի տարածաշրջանային կառավարության վրա որոշակի պարտավորություններ դնելով։